Ձեզ համար շատ նորություն կլինի, որ այս երկրում, եթե մի մարդ կա, ում վերագրվում է որոշակի դեղեր խմելը, ապա դա դուք եք։ Դուք կոռեկտ արտահայտվեք։ Միակ բանը, որ կարողանում ենք խմել, այստեղ ջուրն է։ Հաջորդը։ Եթե ձեր իշխանության 7-րդ տարում դուք նոր սկսել եք կրթվել, դա դեռ չի նշանակում, որ դուք կարող եք մեղադրել ինձ կամ մի ամբողջ ժողովրդի, որ դեմ է, որ դուք գնաք ստորագրեք մի փաստաթուղթ, որի մասին որևէ մեկը տեղյակ չի։ Կրկնում եմ, ինչպես դուք եք ասել, դուք ընդհանրապես տեղապահն եք։ Հայտնեք իրական իշխանությանը, ինչ է տեղի ունեցել։ Հիմա ես ուզում եմ մեզ լսող քաղաքացիներին հետևյալն ասել. Ես իհարկե կարող եմ շարունակել խոսել նրա մասին, թե ինչ զիջումներ եք դուք իրականացնել, ու դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ այդ ցանկն անվերջ է։ Դուք շատ լավ գիտեք, թե նոյեմբերի 9-ից հետո դեկտեմբերի 17-ի հրամանը ինչպես է ձևավորվել։ Ես պետքա ձեզ հիշեցնեմ արդյոք, որ այդ նույն հատվածը, որ ասում եք շատ անվտանգ է, իրականում անվտանգ չի եղել։ Ներքին հանդում առաջ խաղացում է եղել, կրակոցներ ա եղել, նոր տարածքների գրավում ա եղել, սև լճում։ Ես հիշեցնեմ են ողբերգական ու ամոթալի տեսարանները, երբ որ ադրբեջանցիները գալիս էին ու իրենց ընդամենը հովիվներ դիմավորում կամ ձեռնամարտի էին բռնվում մեր զինվորների հետ։ Այդ ամեն ինչը մոռացել եք։ Շատ հեռու անցյալում չի եղել, դա այդ ամեն ինչը իրականություն է եղել։ Եվ փաստացի չկարողացաք գոնե մի կետ ասել, որ Ադրբեջանը զիջում է։ Ու ամբողջ ողբերգությունը նա է, որ դուք ընդհանրապես խաղաղության մասին չեք մտածում, բացառապես թղթի մասին եք մտածում, որի վրա միգուցե խաղաղություն բառը կլինի, բայց ընդհանրապես վերարտադրման իրական նշանակություն կունենա։